Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի ծննդեան եւ Աստուածայայտնութեան տօնին առիթով Մեծի Տանն Կիլիկիոյ Կաթողիկոսութեան Անթիլիասի մայրավանքէն մեր աշխարհասփիւռ ժողովուրդի զաւակներուն կ'ըսեմ. Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոսի ծնունդով ու յայտնութեամբ վերանորոգուած Անթիլիասի մայրավանքէն եղբայրական ջերմ սիրով կ'ողջունենք մեր հոգեւոր եղբայրն ու ամենայն հայոց կաթողիկոսը, Նորին Սուրբ Օծութիւն Տէր Տէր Գարեգին երկրորդ կաթողիկոս։ Եղբայրական սիրով կ'ողջունենք Երուսաղէմի հայոց պատրիարք Տէր Նուրհան արքեպիսկոպոս եւ Կոստանդնուպոլսոյ հայոց պատրիարք Տէր Սահակ արքեպիսկոպոս, իրենց մաղթելով եկեղեցաշէն ծառայութեամբ լեցուն երկար գահակալութիւն։ Հայրական ջերմ սիրով կ'ողջունենք մեր Սուրբ Աթոռին թեմակալ առաջնորդ սրբազանները, իրենց գլխաւորած ազգային իշխանութիւնները, մեր հոգեւոր դասը, մեր կեանքէն ներս ծառայող մեր կրթական, մշակութային, բարեսիրական եւ ազգային կառոյցները, իրենց մաղթելով երկար տարիներու ծառայութիւն մեր ժողովուրդին եւ մեր եկեղեցւոյ։ Սիրելի ժողովուրդ հայոց, դարեր առաջ Բեթղեհէմ քաղաքի մէկ խոնարհ մսուրի մէջ տեղի ունեցաւ մարդկային պատմութեան մեծագոյն հրաշքը։ Մարդկային կեանքին մեծագոյն խորհուրդը, շարականին բառերով՝ խորհուրդ մեծ եւ սքանչելի։ Երկինքը երկիր իջաւ, որպէսզի երկնքէն հեռացած երկիրը վերստին մօտեցնէ երկնքին։ Աստուած մարդացաւ, որպէսզի Աստուծմէ հեռացած մարդը վերստին մօտեցնէ Աստուծոյ։ Աստուծոյ եւ մարդուն առաջին հանդիպումը տեղի ունեցած էր Եդեմ դրախտի մէջ։ Նոյն դրախտին մէջ նաեւ մարդը հեռացաւ Աստուծմէ, որովհետեւ հաւատարիմ չեղաւ իր աստուածային պատկերին։ Հավատարիմ չեղաւ Աստուծոյ կողմէ իրեն տրուած երկնային կոչումին, մեղանչեց եւ վտարուեցաւ դրախտէն։ Ահաւասիկ, դարեր յետոյ, Բեթղեհէմի մսուրի մէջ տեղի կ'ունենար Աստուծոյ եւ մարդուն երկրորդ հանդիպումը։ Աստուած կու գար մարդուն, կը մօտենար մարդուն, որպէսզի վերամարդացնէ մարդը։ Բեթղեհէմը ծնունդ է Աստուծոյ որդւոյն։ Բեթղեհէմը նաեւ վերածնունդն է Քրիստոսով նոր մարդուն։ Բեթղեհէմի մէջ Աստուած ու մարդ կը մօտենան իրարու Աստուծոյ նախաձեռնութեամբ։ Աստուծոյ միածին որդին մարդկային բնութիւն կը ստանայ, ինչպէս մեր դաւանական ուսուցումներուն մէջ կը շեշտենք։ Աստուած մնալով հանդերձ կատարեալ Աստուած, կ'իւրացնէ մարդկային կատարեալ բնութիւնը բացի մեղքէն։ Եւ այսպէս Բեթղեհէմի մէջ մարդկութեան կը ներկայանայ Աստուածամարդը, մեր Տէրը Յիսուս Քրիստոս։ Ահա թէ ինչու Բեթղեհէմը Աստուծոյ ու մարդուն հանդիպումն է։ Ինչպէս մարդ հեռացած էր Աստուծմէ ու մեղանչած, նոյնպէս ինչպէս մենք կը կարդանք Նոր Կտակարանի մէջ, նաեւ ողջ ստեղծագործութիւնը ապականած էր եւ հեռացած Աստուծմէ։ Քրիստոսի ծնունդով ապականութիւնը, մեղքը կը հեռանայ մարդէն, նաեւ ողջ ստեղծագործութենէն։ Բեթղեհէմով կը սկսի պատմութեան նոր ընթացքը։ Բեթղեհէմը մարդկային պատմութեան մէջ նոր մարդու ծնունդն է եւ նոր մարդով կերտուելիք պատմութեան սկիզբը։ Այո, Բեթղեհէմով մարդը վերստին ծնաւ, ոչ միայն սովորական իմաստով վերանորոգուեցաւ, այլ նոր մարդ դարձաւ։ Պօղոս առաքեալ իր թուղթերուն մէջ յաճախակի կերպով կը շեշտէ ըսելով. «Նոր մարդ եղէք»։ Նոր մարդ կ'ըլլանք, երբ դառնանք Բեթղեհէմին։ Նոր մարդ կ'ըլլանք, երբ Բեթղեհէմի մէջ մարդկութեան ներկայացած եւ մարդկութեան փրկիչը ըլլալու կոչուած Քրիստոսին հետեւինք։ Նոր մարդ կ'ըլլանք, երբ Քրիստոսի պատուիրանին հետեւելով խաչը մեր ուսին, այլ խօսքով Քրիստոսի ուսուցումները, արժէքները, պատուիրանները գործադրելով ապրինք մեր կեանքը։ Այո, Բեթղեհէմով կը սկսի պատմութեան նոր ընթացքը։ Բեթղեհէմը մարդու փրկութեան նոր ընթացքին ծնունդն է։ Մարդու փրկութեան ճանապարհը կը բացուի ամբողջ աշխարհին դիմաց, եւ ան որ փրկութեան ճանապարհէն պիտի քալէ, կ'ուզէ քալել, պէտք է ապրի Քրիստոսի ներկայութիւնը, դարձեալ ինչպէս Պօղոս առաքեալ կ'ըսէ. «Ես չէ որ կ'ապրիմ», մարդը ֆիզիքական, անիմաստ, աննպատակ ներկայութիւն է, երբ իր մէջ Քրիստոս չ'ապրիր։ Առաքեալը կ'ըսէ. «Քրիստոսն է, որ իմ մէջս կ'ապրի»։ Բեթղեհէմը, սիրելի հաւատացեալներ, կը կրկնեմ, Աստուծոյ էջքն է երկիր եւ մարդուն բարձրացումը, մեր եկեղեցւոյ հայրերուն բառով՝ մարդուն աստուածացումը, այսինքն՝ բարձրացումը երկինք, մարդուն մէջ ապականած Աստուծոյ պատկերին վերականգնումն է, Աստուծոյ նմանութեան վերահաստատումն է, այլ խօսքով՝ նոր մարդու ծնունդը։ Հետեւաբար, քրիստոնեայ ըլլալ կը նշանակէ նոր մարդ ըլլալու ուխտը կատարած ըլլալ։ Մենք սովորական իմաստով քրիստոնեայ պէտք չէ ըլլանք։ Քրիստոնէութիւնը պիտակ չէ։ Քրիստոնէութիւնը ժառանգական կապ չէ։ Քրիստոնէութիւնը ըստ Քրիստոս ապրիլ է։ Քրիստոնէութիւնը Բեթղեհէմի խորհուրդը ու պատգամը մեր անհատական թէ հաւաքական կեանքի մէջ կեանքի վերածել է։ Այսօր Աստուծոյ Որդւոյն ծննդեան ու Աստուածայայտնութեան տօնին եկէք դարձեալ ու միշտ դառնանք Բեթղեհէմին, այն խոր հաւատքով, որ Բեթղեհէմի մէջ ծնած Աստուծոյ Որդւոյն ծնունդով մենք վերածնանք, նոր մարդ դարձանք։ Լսենք առաքեալին պատգամը, որ կ'ըսէ. «Նոր մարդ եղէք, նոր մարդ ըլլանք, որպէս մկրտութեամբ Քրիստոսին ետեւէն քալելու, խաչը մեր ուսին, հաւատալով Քրիստոսին, հաւատալով Բեթղեհէմի խորհուրդին ու պատգամին»։ Սիրելի հայորդիներ, այս օրերուն մանաւանդ, երբ ամէն տեղ շրջապատուած ենք տեսակ տեսակ երեւոյթներով, մտածելակերպերով, կենցաղակերպերով, որոնք մեր կեանքէն կը փորձեն հեռացնել Բեթղեհէմի խորհուրդը ու պատգամը։ Մենք դարեր շարունակ մեր կեանքով, մեր արիւնով, մեր վկայութեամբ ու նահատակութեամբ հաւատարիմ գտնուեցանք Բեթղեհէմի խորհուրդին ու պատգամին։ Այսօր Քրիստոսի ծնունդը տօնել կը նշանակէ վերանորոգել մեր ուխտը, մեր հաւատարմութիւնը, մեր կոչումը՝ քալելու Քրիստոսին ետեւէն, Քրիստոսով նոր մարդ դարձած ըլլալու խոր գիտակցութեամբ եւ հաւատարմութեամբ այն արժէքներուն, սկզբունքներուն ու ճշմարտութիւններուն, որոնց քարոզիչը դարձաւ նոյնիսկ իր խաչով եւ յարութեամբ մեր Տէրը Յիսուս Քրիստոս։ Կ'աղօթեմ առ բարձեալն Աստուած, որ Աստուծոյ Որդւոյն ծնունդը եւ Աստուածայայտնութիւնը մեր ժողովուրդին կեանքը լեցնէ երկնային բարիքներով եւ աստուածային օրհնութեամբ, մեր կեանքէն հեռացնելով ամէն տեսակ չար ու չարիք եւ մեր ժողովուրդը առաջնորդելով դէպի Քրիստոսով սկսած երկնային թագաւորութիւն, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։